Բարի երեկո տիկնայք եւ պարոնայք, եթերում փակագից հաղորդաշարն է։ Հետևում մնացին նախընտրական քարոշության լարված օրերը, եւ ինչպես առիթ ունեցան շատերը փաստելու, մենք եւս ամրագրենք, որ այս անգամ քարոշությունն անցավ առավել կորեկտ եւ առավել քաղաքակիրթ պայմաններում։ Մնում է վերջնարդյունքով ապացուցենք, որ մենք մեկ քայլ առաջ ենք շարժվել դեպի քաղաքացիական հասարակարգ։ Հաշվաջամեր են մնացել, որպեսզի մենք կատարենք մեր քաղաքացիական պարտքը եւ մասնակցենք ընտրություններին, ինչի արդյունքում կունենանք մեր նախընտրած խորհրդարանը։ Այսօր զրույցի համար ես տաղավար եմ հրավիրել թիվ 34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Սայաթ Մինասյանին եւ թիվ 35 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ պարոն Շահպայզյանին։ Մինչ կզրուցեմ հյուրերի հետ, ասեմ, որ հրավիրել էինք նաեւ թիվ 33 եւ 36 ընտրատարածքների նախագաներին, սակայն վերջինս մերժել են հրավերը, պատճառաբանելով իրենց գերզբաղվածությունը, ինչը բնավ չի նշանակում, որ մեր այսօրվա հյուրերը նստած էին ձեռքները ծալած եւ պարապությունից են այսօր հյուր ընկալել։ Ինչևէ, ինչպես ասում են, ամեն մեկին իր գիմերը։ Բարի երեկո պարոնայք եւ շնորհակալություն ընտրողներին լուսավորելու հարցում ձեր պարտքը գիտակցելու եւ հերոստատիտողների հետ շփվելու չխուսափելու համար։ Հարցս ուղղում եմ երկուսիդ էլ։ Այս պահի դրությամբ ընտրատարածքները պատրաստ են ընտրական գործընթացին։ Խնդրեմ։ Շապազան ավակն է։ Մեր ունեցած տեղեկատվությամբ այս պահին թիվ 35 ընդդրատարածքի 38 տեղամասային դրական հանձնաժողովները ոմանք արդեն ավարտել են առաջին նիստը, նախորդ օրվա կապակցությամբ վիճակահանություն, ստորագրությունների կապակցությամբ, և շատերը արդեն ստորագրություններով, արձանագրություններով հանդերձ հանձնել են ոստիկանության պահպանմանը։ Որոշ մասը շարունակում է աշխատանքը, օրեստիրը սահմանել է մինչև 24:00։ Այսինքն թե բոլոր տեղամասային դրական հանձնաժողովները կահավորված, այսպես ասենք, պատրաստ են վաղվա ընտրությունները կազմպատրաստ անցկացնելու համար։ Շնորհակալություն, խնդրեմ։ Ընդդրական դրական հանձնաժողովները երկի տարբերություն նախկին ազգային ժողովի ընտրություններին այսօր ավելի հագեցված են, գերհագեցված են նոր սարքավորումներով, տեխնիկաներով։ Եվ շատ բնական է, որ այս անգամ առաջ անգամ մեր հանրապետությունում իրականացվող էլեկտրոնային տարբերակով, ուրեմն ամփոփ արդյունքների, արձանագրությունների, ուրեմն փոխանցումը ինտերնետային կայք, սա արդեն խոսում է, որ մենք իրոք մի քայլ ևս առաջ ենք անցել, և հագեցվածությունը տեղամասային դրական հանձնաժողովների և կահավորման, և դիդակտիկ պարագաների, և ընտրողներին ավելի մատչելի, ուրեմն եւ ուսանելի դարձնելու մեր ընտրական գործընթացները, եւ վերջին ամիսներին զանգվածային լրատվական միջոցների ուրեմն բազմաքանակ եւ ինֆորմացիոն եւ ասես ասեմ դիդակտիկ եւ հարցազրույցների կարգով անցկացվող այս ամեն ինչը նպաստում է իհարկե մեր հանրատարածքային ընտրական հանձնաժողովներին ավելի արդյունավետ, այս պահին ավելի լուրջ գործընթացներ իրականացնելու։ Շնորհակալություն։ Հարգարժան հեռուստատիտողներ, հիշեցնեմ, որ հաղորդումը ընթանում է ուղիղ եթերում, և դուք ձեր հարցադրումները մեր հյուրերին կարող եք ուղղել 3 14 39 2 17 54 հեռախոսահամարներով։ Պարոնայք, մեկ անգամ ևս խնդրում եմ հիշեցնեք, թե ինչպես է ընթանալու ընտրության գործընթացը, ընտրողը ինչից է սկսելու և ինչով ավարտելու։ Ընտրողը առավոտյան ժամը 8:00-ին տեղամասային դրական հանձնաժողովի նախագահը, ավարտելով օրենսդրորեն սահմանված բոլոր գործողությունները, այսինքն թե վիճակահանությամբ որոշվում է պաշտոններ, այդպես ասենք, գրանցող, ծրարներ, քվեաթերթիկներ տրամադրող, գնիկող և արգղի մոտ։ Այս գործողությունները յուրաքանչյուր 2 ժամը 1 վիճակահանությամբ որոշվում է ամբողջ օրվա ընթացքում, այսինքն կնի ժամը 8-ից 10, 10-12 և այլն։ Ընդդրողը մտնում է տեղամասային կենտրոն, ներկայացնում է համապատասխան փաստաթուղթ, փաստաթուղթ դիտվում է միայն Հայաստանի Հանրապետության ազնագիրը կամ 9-րդ ձևը, և չի բացառում նաև սպայի կամ ենթասպայի իր վկայականը կամ իր համապատասխան փաստաթուղթը։ Մնացած և ոչ մի փաստաթուղթ չի ընդունվում որպես ընտրության համար։
Ներգայացնելով իր փաստաթուղթը գրանցվում է, ընդ որում նա մասնակցում է փաստորեն երկու ընտրությունների, մեծամասնական և համամասնական, արդեն վերջի որոշմամբ նա պարտավոր է արդեն երկու ընտրությունը անմիջապես կատարի, այսինքն վերցնի գրանցվելուց հետո, վերցնի և համամասնականի համար և մեծամասնականի համար համապատասխան քվեաթերթիկներ, մտնի խոց, ընդրախոց, որից հետո ներգայանում է կնիքողին, որը կնիքում է ծրարները, իդեպ ասեմ, որ այս տարի որպես նորություն ծրարների մոտ գործելը բավականին գործողություններ է փակում, այդպես ասենք, որից հետո ինքը համամասնական ծրարը պետք է անպայման տեղավորի համամասնական քվեաթուփի մեջ, մեծամասնականը մեծամասնականի մեջ, հակառակ դեպքում այդ ծրարները կդիտվեն չսահմանված նմուշի ծրարներ, որոնք հաշվի չեն առնվի արդյունքների հաշվելու ժամանակ, արդյունագրության ժամանակ։ Պարոն Մինասյան, անմիջապես նա պարտավոր է դուրս գալ տեղամասային կենտրոնից։ Իդեպ ասեմ, որ վստահված անձ, կներեք կանցնենք վստահված անձ այսպես առաքելությանը ևս։ Պարոն Մինասյան, ըստ ձեզ այ տեխնիկապես այս ընտրությունների կազմակերպչական ֆոնը բացառում է կարուսել կոչված ընդրախախտումը։ Բացառել որևէ բան միանշանակ իմ կարծիքով սա սուտ կլինի, բայց որ հասցվել է ուրեմն կեղծիքները ընդհանական գործառույթներում իրականացվող մութ գործընթացները տեղամասային, ես նկատի ունեմ հանձնաժողովներում մինիմումը և հնարավորինս նոր ընդհանական օրենսգիրքը ուրեմն թույլ չի տալիս իրագործել այնպիսի գործառույթներ, որը կարելի էր խախտել օրենքը, կարելի էր տարբեր ճանապարհներով ու ճանապարհներով իրականացնել ուրեմն սխալներով կամ օրենքի խախտումներով որևէ գործառույթ, սա միանշանակ, որ նոր ընտրական օրենսգիրքը ավելի է հստացրել ընտրական գործընթացը, ընտրական գործընթացի վերահսկողությունը, ընտրական գործընթացի պատասխանատվությունը, ոչ միայն ընտրական հանձնաժողովների, այդ թվում նաև ընտրողների նկատմամբ։ Ես միայն, ասենք, քրորեն պատժելի այն հոդվածները, որ խստացվել են մի քանի անգամ, սա ի նկատի չունեմ, սա նաև ի նկատի ունեմ ընտրական այն գործառույթները, որ և ընտրողի, և տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամներն իրականացնելու են։ Եթե ընտրողը տեսնում է ընտրակարգի որևէ խախտում կամ ընտրակարգից որևէ շեղում, ինչպես վարվի, ինչ անի։ Ուրեմն ընտրողը ցանկացած դեպքում կարող է դիմել ցանկացած վստահված անձ, քանի որ ընտրողը ինքը անձամբ, այդպես ասեմ, ընտրական գործառույթներում իրավապանական անձ չի համարվում, ուրեմն ինքը կարող է դիմել ցանկացած վստահված անձի, ցանկացած դիտորդի, ցանկացած հանձնաժողովի անդամի և դիվերտպարակային նաև հանձնաժողովի նախագահային բնականի առաջի հերթին։ Պարոն Շահբազյան խոսելու է հանձնաժողովի նախագահը պարտավոր է յուրաքանչյուր դիտողություն, առաջարկություն, քննադատություն հանձնել տեղամասային դրական հանձնաժողովի որևէ անդամին ուսումնասիրելու փաստերը և ներկայացնելու, այսինքն ամեն ինչ արձանագրվում է, իսկ ինչ վերաբերում է վստահված անձանց առաքելությանը, իդեպ ասեմ, որ այս տարի ի տարբերություն նախորդների, եթե դիտորդը նախկինում մնում էր նստած, այդպես ասենք, բայց այսօր ինքը ազատ է, նա ցանկացած պահին կարող է գտնվել և գրանցողի կողքին, և փուլեցին կամ քվեաթերթիկ տվողի և կնիկողի պահանջը քվեարկողի փաստաթղթերը, անձ հաստատող փաստաթղթերը ստուգելու, և մի խոսքով նա ունի բոլոր իրավունքները բացառությամբ քվեարկելուց, այդպես ասենք, որը խորդակցական ձայնով է ինքը հանդես գալիս, այսինքն մեծ դիազորություններ է օրենսդիրը սահմանել վստահված անձանց, ինչ խոսք, որը նույնպես կնպաստե իրոք մաքուր ազնիվ շորշտվական ընդրությունների կազմակերպմանը։ Լավ, վստահված անձանց մասին խոսեցինք, դիտորդական առաքելության մասին ինչ կասեք, և մեր մարզում, ավելի ճիշտ Գյումրիում միջազգային դիտորդական առաքելություն իրականացնող կազմակերպություն կա։ Ուրեմն ամբողջ հանրապետությունում դուք տեղյակ եք երևի, որ ուրեմն հավատարմակրվել են 6 միջազգային կազմակերպություններ և եթե չեմ սխալվում 52 ուրեմն տեղական ուրեմն դիտորդներ, տեղական կազմակերպությունների դիտորդներ են իրականացնում այդ առաքելությունը, ցավոք սրտի ուրեմն վերջի
ուրեմն փաստը կենտրոնական դրական հաստաշողովի կողմից, ուրեմն դիտորդական առաքելությունը ծրկվել են ցավոք սրտի մասով Գյումրու ուրեմն ուսանողական խորհուրդը, որը հավատալմագրվել էր որպես դիտորդական առաքելություն իրականացնող կենտրոնական դրական հաստաշողովում եւ մի շարք փաստեր ի նկատի ունենալով կենտրոնական դրական հաստաշողովը կայացրել է որոշում եւ զրկել է այդ կազմակերպության 77 անդամներին դիտորդական առաքելությունից։ Սա շնորհակալություն եմ հայտնում նաեւ ցես, որ մեզ հնարություն տվեցիք տեղամասային դրական հաստաշողովներին տեղեկացնելու, որ տվյալ կազմակերպության դիտորդները ուրեմն զրկվել են իրենց դիտորդական առաքելությունից եւ իրենք կարող են վաղը նրանց ցույց տալ նման առաքելություն իրականացնել։ Լավ, ընտրատեղամասերը պատրաստ են ապահովել, ասենք, շարժվելու սահմանափակում ունեցող մարդկանց ընտրելու իրավունքը։ Երկը։ Բոլոր երկու ընտրատարածքներում էլ բոլոր տեղամասերը։ Որինակ ասեմ, որ այս ընտրությունների ժամանակ նախատեսված է քուրերի համար հատուկ բուլետիններ, որ քուրերը կարող են շատ հեշտությամբ մասնակցել ընտրություններին եւ իր ընտրությունը կատարել։ Եթե ասեմ, որ վերջին ժամանակաշրջանում թիվ 37 միջնակարգ դպրոցում հաշմանդամների համար պատրաստվեց հատուկ հարմարանքներ, որ իրենք սալագներով կարող են մտնել մուտք գործեր տեղամասային կենտրոն և իրենց ընտրությունը կատարելու, այդ գործընթացը իմ ունեցած տեղեկություններով շարունակվելու է։ Այսինքն շարունակվելու է, այո։ Դե արդեն ցիլերը կա, փաստորեն 37 դպրոց, տեղամասային կենտրոն եւ այդպես կշարունակվի։ Այսինքն ամեն ինչ արվում է, որ ամբողջ ժողովուրդ հասարակությունը նախ գերի այս ընդդրությունը որպես համպետական եւ իր մասնակցությունն ունենա։ Եթե ասեմ դիտորդների համար, ասեմ, որ իմ ունեցած տեղեկություններով մարզում կլինի մոտ 100 դիտորդներ, 100, այդ թվում յուրաքանչյուր ընդդրական ընդդրատարածքային հանձնաժողովում կլինի միջազգային երկու դիտորդ մեկ թարգմանիչով, որը մեզ հետ կլինի առավոտյան ժամը 7-ից մինչև հաջորդ օրը ժամը 8-ը, այդ մասին իրենք ներկայացել ու տեղեկացել են մեզ արդեն։ Շնորհակալություն են հայտնել մասնակցելու ամբողջ գործընթացին։ Լավ, մենք խոսեցինք, այսպես մեկ բառով ասեմ, հաշմանդամ ընտրողի իրավունքների մասին, կան մարդիկ, որոնք հիվանդ են եւ ընդհանրապես չեն կարող տանից դուրս գալ, ինչպես են քվեարկելու այս մարդիկ։ Հնդրական գործառույթներով, հնդրական օրենսգրկում, ուրեմն նորից ևս մեկ առաջընթացքալ իրականացվել հիվանդ, անկողնային հիվանդ կամ հիվանդանոցային մաճակալային իրավիճակում պարկած հիվանդներին, անկողնային վիճակում գտնվող հիվանդներին, ուրեմն իրականացվել է նաև նրանց քվեարկությունը հիվանդանոցներում, սա նոր ուրեմն քայլ է նաև մեր համակարգում ընդհանրական, ուրեմն այն տեղամասերը, որտեղ մոտ են տեղակայված նման առողջապահական նման հիմնարկներին եւ որտեղ նախորդ գլխավոր բժշկի կամ տվյալ հիմնարկի ղեկավարի կողմից ներկայացվել են հիվանդանոցում գտնվող ընդրության օրերին, ուրեմն անկողնային հիվանդների ցուցակը լիասոր մամնին անձնագրային բաժնին, ապա լրացուցիչ ցուցակներով, ՇԴԿ դուպերով, ուրեմն անձնաշխովը կիրականացնի նաև տվյալ հիվանդների քվեարկությունը։ Սա ստատյոնարկման մեջ գտնվող հիվանդ, իսկ եթե տանն է հիվանդը։ Ուրեմն ցավոք սրտի մեր ընդհանրական օրենսգրքով դեռևս նման գործառույթ չի նախատեսվում, եթե տանը գտնվող հիվանդ կա, ուրեմն ինքը պետք է անպայման հնարավորինս իր հարազատների օգնությամբ գնա ընտրության, եթե ոչ նա կզրկվի իր ընդհանրական իրավունքից։ Եթե ասենք, որ հիվանդանոցում գտնվող այն անձինք, որոնք ցանկություն ունեն մասնակցել ընտրությունները, որի ցուցակը ներկայացնում է, ինչպես իմ գործընկերը նշեց 3 օր առաջ, լիազոր մարմնին, նրանք մասնակցում են միայն համամասնական ընտրություններին, մեծամասնականին չեն կարող մասնակցել։ Չնայած այստեղ, եթե այսպես նկատենք, որ նա կարող է տվյալ տարածքում հաշվառված լինել, բայց օրենսդիրը արգելում է, նրանք մասնակցում են միայն համամասնականին։ Լավ, գաղտնիք չէ, որ այսպես մեր ընտրություններում, բոլոր ընտրություններում խոցելի տեղը եղել են ընտրացուցակները։ Եվ գաղտնիք չէ նաև, որ այս ընտրությունների հետ կապված բազմաթիվ մեխանիզմներ մշակվեցին, որպեսզի այս ցուցակները մաքրվեն, որպեսզի այս ցուցակները անճշտություններից ազատվեն։ Ըստ ցես, նպատակն իրականացվել է։ Երկը նա։ Այսինքն այլևս մահացածներ, բացակայողներ ցուցակներում չեն։ Ուրեմն 100%-ով հավաստացած չեմ կարող, բայց որ ճիշտ արեց մեր օրենսդիրը եւ այս լիազորությունը հանձնեց
ուրեմն ոստիկանության անձնակրային պահին մի մարմնի, որը ինքն է հստակ այսօր եւ իրականացնում եւ պատասխանատու եւ ամբողջ հանրապետության եւ միջազգային հանրության եւ ընդողների առաջ։ Մի փաստ կարող եմ ֆիքսել, մեր ընդհատարածքի 34 ընդհատարածքի նախնական ընդողների թվից պակասել է շուրջ 450 ընդրողներ վերջնական ցուցակներից, սրանք հիմնականում մահացած այն քաղաքացիներն են, ովքեր դեռևս մնում էին մեր ընդրական ցուցակներում, հիմնականում։ Սա բավականին մեծ քայլ է, մեծ աշխատանք է, և հուսով եմ ընդրական ցուցակները շարունակական կործանդացեն ամենօրյա, ամենժամյա։ Չեմ կարծում, որ կա աշխարհում մի պետություն, որ ունի 100% անոց ընդրական ցուցակներ, չեմ կարծում, բայց որ մեր լիազոր մարմինը, անձնագրային պաշտոնի աշխատակիցները ամեն ինչ արեցին, որպեսզի և ժամանակին, և հնարավորինս ճշգրտված ցուցակներ այսօր ներկայացնել մեր ընտրողներին, սա փաստ է, սա ես որպես և քաղաքացի, և ընդհատարածքային դրական հանձնաժողովի նախագահ եմ ասում։ Ունեք ավելացնել։ Իդեպ ես օկտոբեր վարեթից իմ շնորհակալություն եմ ուզում հայտնել Գյումրիի ոստիկանությանը և հատկապես անձնագրային սեղանին, որտեղ մեր այս 1-2 ամսվա համատեղ աշխատանքում մենք հավոզվեցինք, որ նրանք իրոք շահագրգռված են ցուցակների մաքրման աշխատանքները կազմակերպելու համար։ Իսկ այդ մահացությունները, որոնք այսօր էլ դեռևս պապավում են ցուցակներում, դա հիմնականում գալիս է նրանից, որ մահացածներ կան և շատ, որոնք մաղան վկայականներ չունեն, հետևաբար համակարգիչը չի կարող համատերության ժամանակ հանել։ Իսկ ուրախություն մեզ ասեմ, որ կա նման որոշում այն մասին, որ թեգուզ մահացած է, բայց մաղան վկայական չունի, կարող արձանագրության փաստը ամրագրել և հանել որպես մահացածի։ Լավ, այն ընտրողը, որն իր անունը չի գտնում տվյալ ընտրատեղամասի կամ ընտրատարածքի ցուցակում, ինչպես է վերականգնելու իր ընտրելու իրավունքը։ Ուրեմն մեխանիզմը պարզ է, եթե քաղաքացին տեղամասային կենտրոնում, տեղամասային հանձնաժողովում ցուցակներում չի գտնում իր անունը կամ դիմում է հանձնաժողովի նախագահին, որ ինքը չկա, հաշվառված է տվյալ, ուրեմն տեղամասային կենտրոնի հասցեների հաշվառման ցանկում, ուրեմն ինքը հանձնաժողովի նախագահին դիմելուց հետո հանձնաժողովի նախագահ պարտավոր է համապատասխան տեղեկանք տալ տվյալ ընտրողին և ուղարկել անձնագրային բաժին։ Անձնագրային բաժինը, հավաստվելով, որ իրոք տվյալ քաղաքացին հաշվառված է տվյալ տարածքում կամ տվյալ տեղամասում, ուրեմն իրեն տալիս է համապատասխան տեղեկանք, և ընտրողը կարող է տվյալ տեղամասում, ուրեմն քվեարկել առանց որևէ խոչընդոտի, նրանք կգրանցեն լրացի ցուցակներ։ Երրորդով, անցած ընտրություններում բազմից է շահարկվեց լրացուցիչ ընտրացուցակների խնդիրը։ Այ կուզենամ նշեք այս անգամ ևս հնարավոր են դեպքեր, երբ ասենք լրացուցիչ ընտրացուցակները ավելի մեծ կլինեն, քան իսկական լրացուցիչ ցուցակների հիմքում ընկած է միայն տվյալ քաղաքացու կողմից, ազգային սեղանից, լիազոր մամուլի կողմից ներգրավված 9-րդ ձևով, ուրիշ և ոչ մի դեպքում չի կարող մտնել ինքը լրացուցիչ ցուցակների մեջ։ Իդեպ ասեմ, որ մենք փաստորեն շոշափեցինք ընտրության հատուկ դեպքերը, այսինքն առաջի դեպք քննարկվեցին գործընկերոց կողմից, որ եկել է ընտրության, ցուցակում չկա, բայց ունի համապատասխան փաստաթուղթ, տեղամասային հանրական հանձնաժողովի նախագահի տեղեկանքով, գրավոր ստորագրությամբ կնիկով, մեկնում է լիազոր մարմին, որից հետո բերում է 9-րդ ձև և ներգրավում է։ Դեպք երկրորդում կարող է մարդը ցուցակում կլինել, բայց փաստաթուղթ չունենալ, նոր մի քիչ առաջ մենք ասացինք այդ մասին, եթե անձնագիր չունեցավ, չներգրացեց, նա սերգվում է ընտրելու իրավունքից։ Կամ որևէ մեկը կարող է իր ընտանիքի բոլոր անդամների կողմից երաշխավորված փաստաթղթերով ներգայանա տեղամասային կենտրոն, նորին ծուրեստիրը արգելում է, նա կարող է ընտրել միայն իր անունից, իր անվանումից։ Կամ դեպքերից կարող ենք հիշատակել նաև սովորաբար մեծահասակները, այսպես կոչված, գալիս են տեղամասային կենտրոն իրենց հետ ուղեկցելով որևէ ազնվորության, օրենսդիրն արգելում է, նա ներգայանում է ընտրության, հանձնաժողովի նախագահի ներգայացմամբ, նա ասում է, որ ես չեմ կարող ստորագրել, այդ պրոցեսին կարող է մասնակցել վստահված անձը և տեղամասային հանձնաժողովի անդամներից որևէ մեկը։ Իսկ ընտրության պահին, նորից եթե ինքը պնդում է, որ ինքը չի կարող ընտրել, ընտրության պահին կարող է միայն մասնակցել տեղամասային դրական հանձնաժողովի անդամը, ոչ վստահված անձը։ Լավ, պարոնայք, մեզ հարցեր են ուղել, ես ուզում եմ հնչեցնել մեկ հարց, հետո կշարունակենք մեր զրույցը։
Ադամյան Ռիփսիմեն է գրում, մենք ուսուցչուհիներ ենք եւ վստահված անձաշխատելու համար հանձնել ենք որակավորման քննություններ, ինչպես է որ մենք չենք ընդգրկվել հանձնաժողովներում, սակայն ընդգրկվել են հավաքարարներ, ինչ չափանիշներով է կատարվել ընտրությունը։ Ուրեմն ոչ թե վստահված անձի վկայական ունեն, իրենք ունեն ուրեմն հանձնաժողովի անդամի վկայականներ, իրանք անցել են 10-10-ներ, որոշակի և ստուգարկից հետո ստացել են վկայականներ, ուրեմն կարող եմ մի փաստ արձանագրել, որ մեր մարզում շուրջ 6000-ից ավելի քաղաքացիներ ունեն տվյալ վկայականները, սակայն մեր մարզը սպասարկելու համար որպես ընտական հանձնաժողովների անդամներ պահանջվում է մոտավորապես 1000 հանձնաժողովի անդամներ, այսինքն ինչպես նշված քաղաքացին, այնպես էլ իր նման շուրջ 5000-ից ավելի քաղաքացիներ, ովքեր ունեին վկայականներ, չեն ներգրավել հանձնաժողովների կազմում։ Սա պարզ տրամաբանություն է, հանձնաժողովների նշանակման մեխանիզմը իրականացվում է գործող օրենքով և յուրաքանչյուր հանրատարածքային ընտրական հանձնաժողովի մեկ անդամ նշանակում է տեղամասային ընտրական հանձնաժողովի մեկ անդամի, ուրեմն ինքը երևի ամենայն հավանականությամբ ուրեմն որևէ քաղաքական ուժի չի հարել կամ որևէ քաղաքական ուժ իրեն նկատի չի ունեցել, ունեցել են ավելի իրենց հոգեհարազատ վստահված այդ ուրեմն հանձնաժողովի անդամներ, իրենք նպատակահարմար են գտել, նշանակել են նրանց, սա այստեղ որևէ ինչ-որ բան տրամաբանել անտրամաբանական է։ Ես ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից որպես հանրատարածքային ընտրական հանձնաժողով, ես նշանակել եմ իմ 38 տեղամասերում իմ կողմից ուրեմն հանձնաժողովի անդամներ, ես կերատասել եմ նախընտրել, ասենք քաղաքացական ծառայության պաշտոններում այսօր աշխատող հիմնականում հանձնաժողովի անդամներ, իմ կարծիքով ովքեր կկարողանան և գիտեն քաղաքացիական ընտրական օրենսգրքից և կիրականացնեն հստակ օրենքները, տրամաբանությունը սա է։ Ընդդերական օրենսգրքով մայիսի 12-ին առավոտյան ժամը 8-ին տեղամասային դրական հանձնաժողովի նախագահը ինֆորմացիա է տրամադրում ընդդերատարածքային դրական հանձնաժողովի նախագահին անդամների կապակցությամբ։ Հանձնավորություն, եթե ցանկություն ունի, վաղը ժամը 8-ին հնարավոր է, որ մեր տեղամասային կենտրոններում թափուր տեղեր լինեն, այդ պարագայում ընդդերատարածքային դրական հանձնաժողովի նախագահը կարող է նշանակել տվյալ հանձնավորությանը որպես հանձնաժողովի անդամ և գործողել տվյալ տարածքային կենտրոն։ Պարոնայք, պաստորեն հանձնաժողովների անդամների համար սեմինարներ, դասընթացներ կազմակերպվեցին, ինչ կարծիքի եք դրանք նպաստեցին, քանի որ ընդդիմության ներկայացուցիչները այլ բան են պնդում, որ դա այսպես սղոսկելու զարտուղի ճանապարհների հնարավորություն է տալիս։ Ուրեմն նախ այդ սեմինարները իրականացվում են USAID-ի և Կենտրոնական Ընտրական Հանձնաժողովի կողմից, ուրեմն ֆինանսավորում էին այդ երկու կազմակերպությունները, և ես երկար տարիներ եմ ընտրական հանձնաժողովներում աշխատում և կարող եմ մի բան փաստել, որ իրոք արդյունավետ էր, բավականին արդյունավետ էր, սա կարող են նաև հավաստել այն տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամները, ովքեր այդ սեմինարների մասնակցել են։ Սեմինարները տևում էր մոտ 6 ժամ, սեմինարներում քննարկվում էր և բազմաբանվում, ուսուցանվում էր ընտրական համակարգի տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամների այն գործառույթները, որը այսօր մեր իրականության մեջ է, և ես համոզված եմ, որ այն ինչ իրենք ուսուցանվել են առաջիկա ընտրությունների ժամանակ կփորձեն կիրառել, և դուք կտեսնեք, որ իրոք մեզ մոտ արդեն կամաց-կամաց ձևավորվում են պրոֆեսիոնալ հանձնաժողովի անդամներ։ Ես համոզված եմ, որ տեղամասային հանձնաժողովի այն անդամները, որոնք եղել են, ներգա են գտնվել մեր սեմինարներին, հիմա ես ուղիղ նայելով ասում եմ, դժվար թե նրանցից որևէ կողմից որևէ մի զեղծարարություն կատարվի, նրանք իրոք զինվել են գիտելիքներով, իրոք պրակտիկ աշխատանքով, և ես կարծում եմ, որ և համոզված եմ, որ բոլորը մեկ մարդու նման կաշխային ին նպաստարտարության, անպայման ես համոզված եմ դրանում։ Լավ, հարգարժան հեռուստատիտողներ, հիշեցնեմ, որ փակագծի տաղավարով հյուրընկալվել ավել են թիվ 34 և 35 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների նախագաները, և դուք ձեր հարցերը կարող եք ուղղել մեզ 314-39 և 217-54 հեռախոսահամարներով։ Պարոնայք, գաղտնիք չէ, որ ընտրակաշարք բաժանողներ եղան, ամենայն դեպս մտնոլորտը լցվեց այդ խոսակցություններով։ Նաև ասում են, որ ընտրակաշարք բաժանողը ուզում է հավաստիանալ, որ իր ջանքերը իզուր չեն անցել, և
պատվիրում է ընտրողին բջջային հեռախոսով լուսանկարել այդ քվեարկության պահը։ Սա օրենքով թույլատրելի է, թե ոչ։ Բացառվում։ Ոչ։ Ոչ, միանշանակ առիթից օգտվելով հայտարարեմ մեր ընտրողներին, որ սա օրենքով արգելվում է, սա ուրեմն գաղտնիության, քվեարկության գաղտնիության բացահայտում է, և քվեարկության գաղտնիության բացահայտումը, ուրեմն օրենսդիրը սահմանել է նաև քրեական պատիժ, մինչև 3 տարի, ուրեմն ազատազրկում, ես որևէ մեկին խորհուրդ չէի տա փորձ անել նույնիսկ, քանի որ իրոք կարծանագրվի և այն քաղաքացիները, ովքեր փորձ կանեն, այսպես ասեմ, չագերտների մեջ արճիճարեցում, մատուցել չգիտեմ ում, ուրեմն իրենք խստագույնս կպատժվեն, և կենտրոնական տրական հանձնաժողովի կողմից կա սահմանված համապատասխան որոշում, և օրենքը հստակ է ասում, գաղտնիությունը բացահայտել է, ընդրական, ուրեմն, քվեարկության գաղտնիությունը բացահայտել է, սա օրենսդրորեն պատժել է, իրավախախտում է համարվում, և ես ասեցի կպատժվի մինչև 3 տարի փաստորեն ազատազրկման։ Այսինքն, թե եթե նախկինում քվեախուց էր մտնում ընդրողը, այնտեղ կարող էր ինչ ուզենար կաներ, փաստորեն, այդպես ասենք, իսկ այսօր բաց է քվեախուցը, նրա յուրաքանչյուր ավելնորդ շարժումը նկատելի է բոլորի կողմից, իսկ օրենսդիրը արգելում է, առավելևս հեռախոսի օգտագործումը, նա ոչ մի չի կարող կատարել, հակառակ դեպքում, ծայրահեղ դեպքում իր ընդդերությունը չեղյալ կամարի անվավեր և իզուր տեղը որևէ բանի չձգնում, և որևէ մեկը որևէ մի հույս չունենա տեղամասային կենտրոնում որևէ գործողություն անելու, ես սա վստահորեն ասում եմ։ Քվեարկության գաղտնիությունը բացահայտել չի կարելի, էլ ինչ չի կարելի ընտրատեղամասում ընտրության օրը։ Խոսել, զրուցել, ուղղություն տալ, որևէ մեկին քարոզել, արգելվում է։ Այսինք հիմա տեսեք, քվեարկող իր քվեարկությունը կատարել, վերջացրել է, մոդեցել է կնիկողին, նա կնիկողը վերջացրեց, նա կնիկողը իրավունք չունի վերցնելու ծրարը շոշափելու, թե այնտեղ քվեաթերթիկ կա, թե չկա, բացարձակ, իրավունք չունի, նա ընդամենը ին կնիկում է, և նույնիսկ կնիկողը իրավունք չունի քվեարկողին ասելու, որ համամասնականի ծրարը պետք է գցես համամասնականի մեջ, մեծամասնականը մեծամասի մեջ, դա էլ է նորից միջնորդություն դիտում, չի կարելի, արգելում է։ Ուրեմն, եթե ընտրողը մտել է ընտրական տեղամաս, ստորագրել է ընտրողների ցուցակում, եթե մինչ այդ ինքը իրեն համարվում էր իր ընտրականը իրավունք էր, ապա ստորագրելուց հետո սա նաև պարտականություն է, ուրեմն պարտականություն է իրականացնել ընտրական օրենսգրկով նախատեսված բոլոր գործառույթները, եթե ստորագրել ես ցուցակում, ուրեմն պարտավոր ես վերցնելու քվեաթերթիկը, ծրարը, գաղտնի քվեարկելու առանց բացահայտելու քո գաղտնիությունը, քվեարկության, ուրեմն քվեա ծրագրերը գտելու քվեախցիկ, անա առանց որևէ ուրեմն ավելորդ ժամանակ վատելու դուրս գալու ընտրական տեղամասից, սա դառնում է արդեն պարտականություն, այսինքն այս գործառույթների մեջ է ընտրողը իրականացնելու իր գործառույթները, առանց որևէ ավելորդության, առանց որևէ ասեկոսների կամ խոսակցության կամ որևէ բացահայտման։ Ընտրատեղամասում կամ ընտրատեղամասի տարածքում հավաքվել, խմբվել կարելի է։ Արգելվում է մինչև 50 մետր շարավիղով, խմբերով հավաքվել է, սա ուրեմն նախկին ընտրական օրենսգիրքը նույնպես պահպանել է աստերույթը, ուրեմն սա արգելվում է ընտրական տեղամասերում հավաքվել խմբերով, ուրեմն մինչև 50 մետր շարավիղով։ Բացի այդ, տեղամասային կենտրոնում կարող են ներկա գտնվել ընդամենը 15 ընտրողներ, բայց եթե անհրաժեշտություն կա, տեղամասային նրական հանձնաժողովը կարող է միջոցներ ձեռնարկել ընդհուպ ոստիկանի միջնորդությամբ ընտրողներին հրավիրել մեկ-մեկ, այդ իրավունքը օրենսդիրը տվել է նախագահին։ Լավ, ընտրական հանձնաժողովները ինչպես են նախատեսում աշխատել ԶԼՄ-ների հետ։ Մինչ այժմ ուսով եմ մենք որևէ արգելք կամ խոցուն դեռ չենք ունեցել, եւ հնարավորինս ունեցած ժամանակի հետ հարմարվելով փորձել ենք ուրեմն լուսաբանել ընտրական օրենսգիրքը, փորձել ենք լուսաբանել մեր տեղամասային ընտրական հանձնաժողովի, կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատանքները, և առաջիկայում սա չենք զլանա, պատրաստ ենք, սիրով հրավիրում ենք ձեզ, խնդրեմ եկեք ընտրական ընտրության օրը, հետևեք մեր աշխատանքին, օգնեք, աջակցեք մեզ, և նախ կուզենային այն շնորհակալություն հայտնել, որ ձեր բազմաթիվ ծրագրերը, բազմաթիվ ուրեմն հեռուստաեթերները
բանավեճերը, սրանք իրոք իմ կարծիքով նպաստեցին նաև, որ մեր այս վերջին ընտրությունների քարոզարշավի ժամանակահատվածը անցավ բավականին քաղաքակիրթ, բավականին մեղ օրենքի շրջանակներում հնարավորինս, սա նաև մեր կողմից շնորհակալություն։ Հոգեվելով առիթից, ես ուզում եմ նաև նույնպես շնորհակալություն հայտնել ձեզ, ես ուրախությամբ պետք է նշեմ այն փաստը, որ մեզանում փաստորեն 4-րդ իշխանությունը արդեն կարծես թե կայանում է, մենք փաստորեն ունենք համարձակ լրագրողներ, դա երևում է ամենտեղ, ցանկանաք ձեզ բոլորիդ լավ եթեր, այդպես անխափան եթեր, այդ ձեռնարկած գործը մինչև վեճ տանելու համար։ Մենք պրոբլեմ երբևէ չենք ունեցել լրագրողների հեռուստաընկերության որևէ աշխատանքի։ Լավ, որպես գործընթացին առավել մոտ կանգնած անձիկ, հավատո՞ւմ եք, որ այս ընտրությունները առավել օրինական և առավել թափանցիկ են լինելու։ Մինչ այժմ եղել է առավել, սրանից հետո շարունակվելու է նույնպես։ Ես հավատո՞ւմ եմ, որ մեր հանրապետությունում իրոք իրականացվելու են մեր երկրի պատմության մեջ բավականին բարձր մակարդակով ընտրություններ, և ես հավատո՞ւմ եմ, որ առաջիկայում նույնպես տարիներ հետո կամաց-կամաց մեր ընտրական համակարգը կատարելագործվելու է, մեր ընտրական հանձնաժողովների պրոֆեսիոնալիզմը բարձրանալու է, և մենք նույնպես կունենանք այն չափանիշները, ինչպես այսօր մի շարք, ասենք, քաղաքակիրթ եվրոպական կամ աշխարհի մի շարք քաղաքակիրթ երկրներ։ Անկեղծորեն ասած, ես համեմատել չեմ սիրում, ամեն ինչ պետք է համեմատես ինքդ քեզ հետ, հետևաբար միջազգային դիտորդը չէ, որ պետք է կազմակերպի կամ վերահսկի Հայաստանի Հանրապետության ընտրությունները։ Մեր ժողովուրդը ի վիճակի է այդ քաղաքակրթությունը, որ մենք ունեցել ենք, որով պարզվում ենք շատ, մենք պետք է կարողանանք այո մեր մեջ ուշ գտնել և իրոք բարձր մակարդակով անցկացնել այդ ընտրությունները։ Ով է ասել, թե Եվրոպայում կամ Ամերիկայում ամեն ինչ աշտար է, մաքուր է, զուլալ է, ոչ այդպես չի։ Լավ, մինչև հաղորդումը փակելը հնչեցնեմ հեռուստատիտողների հարցերը, չնայած մեկ հարցի մասին արդեն կարծես թե խոսեցինք, իմ երեխաները 10 տարի առաջ դուրս են գրվել և հեռացել երկրից, սակայն իրենց անուններով ծրարներ են եկել, ինչպես հասկանանք, Զավեն Մարտիրոսյանն է հարցնում, պարոն Շահբազյան։ Ես կարող եմ հեռուս թող համարը գրի, ես կարող եմ իրեն պատասխանել, եթե ինքը հաշվառումից դուրս չի գրված, հետևաբար նա կպահպանվի ծուցակներում, մինչև դուրս գրվելը։ Նրան պարզապես կներեք, պարոն Մինասյան, մնում է հավաստիանալ, որ այդ անունների դիմաց որևէ մեկը չի ընտրել։ Սա միանշանակ, բայց ես այն կարծիքին եմ, որ եթե իրենք իրոք օրինական ճանապարհով դուրս են գրվել, այսպես ասեմ, այսինքն հաշվառումից դուրս են եկել, ուրեմն չի կարող պատահել, որ 10 տարի առաջ հաշվառումից դուրս եկած քաղաքացին չհամարվի Հայաստանի Հանրապետության քաղաքացի և այսօր մնա ցուցակներում, սա աննար բան։ Լավ, հուսով ենք, պարոն Շապազյանը կճշտի, և Հակոբյան Անահիտն է հարցնում, ժամկետած անձնագրերով հնարավոր է գնալ ընտրության։ Միանշանակ։ Միանշանակ։ Հայաստանի Հանրապետության, ուրեմն, բոլոր անձնագրերը ուժի մեջ են ընտրությունների ժամանակ, անկախ այն բանից, դա ժամկետ անց է, թե ժամկետի մեջ։ Լավ, պարոնայք, և ձեր խոսքը մեր վաղվա ընտրողին, որքան հնարավոր է հակիր, խնդրում եմ։ Ես խնդրում եմ բոլորին, իմ ժողովրդին, իմ հայ ժողովրդին, որ պապանեք մաքրություն, ազնվություն, որևէ մեկի համար կամ ինչի համար պետք է գնաք այդ ձեղձարարությանը կատարելու, կատարեք ձեր սահմանադրական պարտքը, այսքան բան, մասնակցեք բոլոր այդ ընտրություններին և կտեսնենք, մենք միասին կտեսնենք, որ իրոք մեր ազգային ժողովը կկայանա այնպես, ինչպես մենք կուզենանք։ Փորձեմ ես, ուրեմն, հարգելի ընտրողներ, ուրեմն, ես մեր տեղամասային ընտրական հանձնաժողովների անունից կարող եմ ձեզ վստահեցնել, որ ձեր քվեարկությունը գաղտնի է լինելու։ Որևէ մեկը ձեր քվեարկության պահին չի կարող բացահայտել ձեր քվեարկությունը, թե դուք ում օգտին եք տվել։ Քվեարկեք ձեր խղճի մտոք, ուրեմն կխնդրեի նաև պահպանել ընտրական օրենսգիրկը առանց տեղամասելու որևէ աժիոտաժի, փորձելով բարեկիրթ քաղաքակիրթ ձևով մասնակցել ընտրություններին։ Շնորհակալություն, պարոնայք, ձեր սուղ ժամանակից մեզ բաժին հատկացնելու համար, շնորհակալություն նաև ձեզ, հարգարժան հեռուստատիտողներ, և միանամ իմ հյուրերին ու ասեմ, որ
լավ հանձնաժողով, լավ ընտրական օրենսգիր, գրագետ դիտորդներ, վստահված անձինք ունենալը անշուշտ շատ կարևոր է, բայց առանձնապես կարևորը մենք ենք, մենք ընտրողներս, եւ եթե մենք չենք ուզում, որ որևէ մեկը ոտնահարի մեր ընտրական իրավունքը, ուրեմն ամեն ինչ շատ ավելի լավ է լինելու։ Մաղթում եմ մեզ արժանապատիվ մայիսի 12 եւ արժանապատվորեն վաստակած մայիսի 13-ի խաղաղարշալույս։ Փակագիծներ եթերում առայժմ, անշուշտ պիտի հանդիպենք։